Բարև ձեզ։ 5 շաբթի հունվար 21-ին Ամերիկայի հայտարարի հանձնախումբը հաղորդակցությամբ շնորհավորեց Ամերիկայի Միացյալ Նահանգներու 46-րդ նախագահ Ջո Բայդենը իր երթման արարողության արդիվ եւ հրաբարագեց ամերիկյան նոր վարչակազմի հետ աշխատանքի առաջնահերթությունները։ Այս արդիվ մեզի հետ է Ամերիկայի հայտարարի հանձնախումբի Գործադիր տնօրեն Արամ Համբարեանը։ Բարև Արամ, ինչպե՞ս ես։ Շալոմ Թամա։ Արամ, չեմ գիտեր եթե իմ երևակայությունս է, բայց ուրախ լուրերով սկսավ Բայդենը նախագահ կալեն վերջ, ամիջապես արդեն սկսանք լսել արձագանքներ, Անթոնի Բլինքենեն, Անգեյետ Մենենդեզեն, բոլորնալ թադաբարդելով Արցախի վրա ադրբեջանական հարձակումը կամ ասենք պարեսիրական քայլերու որ պիտի թիմեն, քու կարծիքով ինչ է մթնոլորտը ներկայիս, այսինքն ասանք կարծես թե թրագան քայլեր կսպասվին Բայդենեն։ Ասի գետրոնական հարցուն է Թամար, ասի this is the central question. Մենք Trumpin ժամանակը ասի like շատ disruptive force minute, disruptive ուժ minute Ամերիկայի համակարգի մեջ, եւ այդ կրնալ լավ բան կամ կրնալ վատ բան, եւ դասակ որ վատ բան է, որ դե թերխա ասոչանի մեջ եւ թողեց որ Թուրքիան եւ Ադրբեջանը անեն ինչ որ ուզեցին անել Արցախին եւ Հայաստանին թեմ։ Հիմա գտեսնանք երբ որ interesting Biden administration it's a return to normalcy. Now that comes with its positives because there's more predictability and certainly more responsibility, more engagement internationally, but also with its negatives because there are aspects of the foreign policy thinking in Washington that have historically not been very friendly. So I would say we're operating on safer, more predictable ground. Some of it in a positive sense, some of it in a negative sense. But you know, we're cautiously optimistic. And it's economics a lot. Blinkening they were a source of considerable encouragement for us because we have something to work with now. That's true. Եվ ինչ էին ձեր բանջկները, որ ներկայացուցիք, ձեր առաջնահերթությունները, your priorities? Okay. Մեր priority-ները, այնեն շատերը Blinken spoke about many of these. Թիմեք օգնություն Հայաստանի եւ Արցախի համար։ Երկրորդ, որ պատշենք կամ ավելի շատ deterrent են Ադրբեջանի եւ Թուրքիան, որ նորեն չսկսին գրիվը եւ հետո մեր captive POW-ի խնդիրը կա այո մեր խնդիրը կա ավելի մեծ I think in a larger perspective a more robust US engagement in the Minsk process, that this should not be left to Turkey and Russia, that there should be a European and American voice, a North American voice as well in the process. In addition to that, you know, along with the Armenian National Committee of Canada, this was Mехրիկ Գանատայի մեջ, մենք ալ դրոնների մասին կորցնենք, որ դեսանք ինչու as componentները ինչպես how do these drone parts get into the Turkish Bayraktar drones used by Azerbaijan to kill Armenians? This is a source of considerable attention on our part. Okay. What about that the new assigned young Armenian օգնականը, որ նշանակվեցավ Բայդենին նախագահին, ծանոթ էր ցեզի հայտարարի հանձնախումբեն կամ Գրասենեակեն անցած էր? Of course, we've known certainly Jeff Marutian for many years. He's a very seasoned, talented public servant. I understand that Ike Haji Nazarian also has a great track record of public service. They'll do a great job. But it's not just those two. There'll be many others as well, I think, from our community who find a place in the Biden administration. We're very encouraged by that. Tama çemkiyeti kides paytmek programı unik Washington image. Ayo. Yarısan hayal garne. Bu ye sri dunguda vals gibi hareketler var. Bu Washington image abrin ye amenin mitosov goknen ki den bu araçın korzuk na Washington image. Ye had like we've helped hundreds of young Armenians through this program, and we're always looking for others to help, and we've had many from Canada over the years. That's amazing. Aram, բիդիկամ աս վերջին Հայաստանի իրավիճակի մասին, քու գարձիկդ ինչ է աս բադահացներու մասին, ներկա իշխանության մասին, որ դագավին գվորոշե մնալ գարչած իրաթորին. What are your thoughts about that?
I'll speak about that. It's a great question. It's a question that obviously is robustly debated within Armenia. I think with very strong consensus that the status quo is unsustainable. But I'll speak about it from a Washington perspective, which is our ability to advocate on Artsakh for Armenian sovereignty, for Artsakh security, for example, on issues like Shushi. Our ability to do that is handicapped when the Prime Minister of Armenia is, essentially sharing Aliyev's talking points or making, using twisted statistics or false facts for some, very convoluted domestic political purpose, but that handicap our work around the globe. So all the ships in the Armenian world need to sail in the same direction, especially when it comes to our international agenda and our high-tide work around the world. We simply can't afford to have a leadership in Armenia that is playing some domestic political game at the expense of the Armenian nation's interests on the world stage. This is a profoundly serious issue that has to be addressed. There's a time and place for playing politics, and certainly Pashinyan, plays politics, I guess, as politically as anybody. But that has to end at the border, and when we're dealing with the international community, we have to speak with one voice, and that's in defense of our security, in defense of Armenia's sovereignty, and we can't afford this for the political games to handicap our work around the world. And I've seen that happen, and I'm actually very, very upset about it. Այո։ And what about the new administration, Biden's administration? Ինչպես են իր հարաբերությունները Թուրքիո հետ? Sure. I would say he has a 30, 40-year history of on our issues. He knows our issue. He knows Turkey well. I would say that Turkey has strained its relationship with Biden over the last, let's say, 10, 15 years. They've acted in a very, I think, offensive way toward the administration he was part of and already toward the administration that he's leading now. I think that between the Armenian, the Greek, the Kurdish voices in the American political system, I think we'll have a fair hearing. And let me say it this way. I can't promise that it'll be a pro-Armenian administration, but I can foresee that the Turkish veto that was so effortlessly wielded for decades, I don't think Turkey has that veto anymore. They don't have the automatic deference of the American president, and I think that gives us like a reasonable environment in which to advance our issues. So overall, if we do a comparison between the Trump administration and the new Biden administration, ըստ քեզի ավելի հույս կա աշխատելու Biden-ի administration-ին հետ, որբեսի մեր աժանդան արչև երթա? I would say that the promise of the Trump administration was that he was a disruptor and that he would disrupt the negative things in, let's say, the U.S.-Turkey relationship. And that proved not to be the case. He became very, very kind of like invested in Turkey and Erdogan. Biden's, in the first few days of his administration, has given us cause for optimism, but I think we've learned very, very painfully over many, many years not to place our hopes in others, and that to understand that our fate rests in our hands, and that we need to be the ones who raise our voices, work with members of Congress relentlessly, and already, even at this early date, start thinking about the role we're going to play in the 2024 election. These are the levers that are in our hands. We can hope, we can fear. These are ultimately just emotions. But what we can do is take those steps that will make us strong. And those right now are with the Congress and coming soon with the next elections. So what do you think coming this April, the genocide commemoration, do you think նորեն պիտի ներկայացնեք բիլը հայկական ցեղասպանության ճանաչման, թե ոչ պիտի սպասեք քալդարի աս COVID-ը վերջանա, Հայաստանի կառավարությունը ավելի stable լա եւ անգեյեցք ներկայացնեք? I hope that President Biden will follow on his pledge to recognize the truth of the Armenian genocide, as the Senate did when it unanimously passed my resolution in December of 2019. The House has done the same. I think this is an appropriate action to take in recognition. I find it so difficult to have our ambassadors to Armenia go to a genocide observance but never say the word genocide. And that is something that I hope will change. The Congress has spoken very, very nearly unanimously on the Armenian genocide. So I don't think we need to see another resolution recognizing the Armenian genocide. That has been done, and it's locked in forever.
we have set the table like never before for the Biden administration. Not a single member of his party voted against the resolution before the House and Senate. It was something like 405 to 11 in the House, the 11 being Republicans, and 100 to 0 in the Senate. So those pieces are in place nearly unanimously. Then you have the Library of Congress, which is now has started cataloging books on the Armenian genocide under the proper Armenian genocide heading. We have 49 of the U.S. states that have recognized the Armenian genocide. So I don't think this is the heavy lift that it once was. I think that every condition that possibly could support or make this easy for the incoming president, the new president, I think those are all in place. So I think that he just has to take that next step, not let Turkey enforce a gag rule. And I think we'll have we've created the conditions for a good April 24th. Although I think, again, we've learned the hard way never to make predictions and never to take anything for granted. So, as they say, we will run through the finish line. We will push relentlessly between now and then. Գասկած չունիմ եւ դակավին չմոռնանք նաեւ Արցախի անկախության ճանաչումին աշխատանքը Արամ շատ շնորհակալ ենք այս արիթին համար գշնորհավորենք այդ աշխատանքը որ գտանիք մոդեն գհետևինք ձեր ամբողջ քայլերուն եւ իսկապես ողջունելի է գշնորհավորենք նորանոր հաջողություններ կմաղթենք եւ շատ ուրախ ենք որ այս նոր administration-ով գհուսանք որ նոր լույս մը կբացվի հաջողություն ձեզի Tamar, let me just say in closing that I just follow the lead of the Armenian National Committee of Canada. You've done great stuff on the arms sales to Turkey. You've done great stuff on Armenian genocide recognition. We're just trying to catch up with Ottawa. That's what we're trying to do. That's true. Okay, Aram, thank you very much. Հայ հորիզոնտ էզի է այսօր բուրչամուդի մեջ շաղզոյան գետրոնին ճիշտիմաց ուրեմն հոյթայի հսկա գարույց մնե ուր գտնենք համասկայնի լյուսի տուտունջյան ցուցասրահը Ազդակ Օրաթերթը վանացայնի ռադիոգայանը ինչպես նաև համասկայնի գրադարանը ուրեմն միացեք մեզի միասնապաշրջենք եւ ցանոթանանք այս բոլոր հաստատություններուն որոնք բուրչամուդի մեջ կգնանք ասել որ հայաբահբահման հնոցը կհանդիսանան Ինչպես որ գտեսնեք, մենք մուտք գործեցինք Շաղզոյան շենքի մեջ Ազդակ խմբակրադունը եւ մեզի պիտի միանա այժմ Ազդագի պատասխանատու խմբակիր Նորա Փարսեխյանը, որովհետեւ մեզի ցանոթացնե դարբեր կորձունեությունները Ազդագեն ներս։ Բարև Նորա։ Բարև Թամար, բարի եկած եք Ազդագի խմբակրադունը։ Ուրեմն սկսենք այս բաժինեն։ Ուրեմն Թամար մենք ունենք երկու շիֆտ աշխատանքի, մեկը կսկսի արդվա 9:00 եւ մինչեւ ժամը 2 պատասխանատու խմբակիրը ես եմ, կաշխատի հիմնական ներքին 4 էջերը, իսկ ունենք երկրորդ գիշերային շիֆտը, որ նաեւ 5 էջ կնե, 1 2 3 9-10 Ուրեմն սկսեմ առաջին էջեն որպեսի պատկերացում ունենաք որ ինչպես է առաջին էջի մեջ դեղը պիտի գտնե անշուշտ լիբանանյան լուրը հիմնական լուրը որովհետեւ մենք լիբանի մեջ կապրինք Հայաստանի վերապերող քաղաքական լուրերը հայտարարի կամ ընդհանրապես մեր կուսակցական ցանկի վերապերող լուրերը ինչպես նաև շրջանային լուրեր եւ միջազգային լուրեր Ուրեմն խմբակրական աշխատանքը եւ լեզվական սրբակրությունը ըլլալեն հետ հոդվածները գուքան աս սենյակ աս բաժամունքը ուր ունին քրաշարները ատկե հետո ունին քրաշարը իր նույնը գահանցնե սրբակրիչին իսկ ատկե հետո նույները գահանցնվին անին էջատրումի աշխատանքը գնե այսինքն նույները կդեղատրե եւ ատկեզատ նկարներու ընդրությունը եւ այլն միասին գնենք որպեսի էջերը կազմենք իսկ այս բոլոր սրբակրության աշխատանքները վերջանալեն էջատրումը վերջանալեն եւ բախտադականները բոլոր վերջանալեն վերջ կվերածվի
ասոնց վրա կփակցվի եւ դբարան ունենք մենք դբարան գդարվի եւ դբարանի մեջ ասոնք կվերածվին պլակներու եւ կդբակրվին որովհետեւ ունենանք ինչպես որ կտեսնեք մեր Ազդակ Օրաթերթը վերջնական դարբերակը այո Ասի մեր արխիվներու սենյակն է 1927-ին հիմնադրման թվականին մինչև այսօր բոլոր թերթերը ինչպես կտեսնեք քիրքի ցևով կգազմենք, լատագազմ եւ կբահենք 3-4 օրինակ։ Թերագադարությունը Ազդակի սպիրկյան որևէ լրատվամիջոցի կամ որևէ դբակիր թերթի թերագադարությունն է, անշուշտ դասական իր գործառույթը արեմտահայերենի դարածման, հայկական արժեքներու ուրեմն բահբանման, այդուղությամբ նաև կառուցություն կատարելու, բնականաբար դաշնակցության քաղաքական ուղեկիցի քերագաղությունները ներկայացնելու, այս բոլորը իր գործառույթներում մեջ է, բայց նաև կարծեմ հետզհետե ինչպես որևէ հայկական լրատվամիջոց, որևէ սպիրկյան հայկական թերթ, հետզհետե նաև համահայկական քաղաքական մտածողության ձևավորման եւ այդ ձևավորման համար եւ ուրեմն բացշաճ լուսապանում նյութերու հայկական իրադարձություններու, բայց մանավանդ այդ բոլորի վերլուծական քրագանությունը ուրեմն մշակելու եւ ինչու՞ չէ նաեւ թերթի սյունակներով դարաձելու։ Այսօր հայ թերթը կամ ասենք ոչ անպայման վաճառված դբակիր դարբերակը, բայց փոխանցությունը, այսինքն դբակիր թերթի փոխանցությունը հսկայական հասանելիություն ունի։ Եվ եթե նկատենք նաև, որ այսօր նույնիսկ էլեկտրոնային ուրեմն տարածքներու վրա արձանձվող նյութերուն մեծամասնությունը դբակիր թերթի փոխանցությունն է, դբակիր թերթի արտադրությունն է, այդ կնշանակե, որ իսկապես այսօր դբակիր թերթը իբրև պատասխանատու լրատվամիջոց վերահսկողութենե դուրս գտնվող համրանքներու հասանելի է։ Այդ ցանցային թրվածքը շատ կնպաստե, որ հայկական աշխարհի մեջ դեղի ունեցող որևէ իրադարձություն առանց որևէ աշխարհակրական հերավորության ստեղծված արկելքի շատ արագ արձականքվի միաժամանակ նաև եթե ընկերային ցանցերով կհերարցակվի նաև միաժամանակ հերարցակվի այս կամ այն գայքեչի կողմը եւ այստեղ որևէ նշանակություն չունի Լիբանանի մեջ հաստատված գայքեչը, Ամերիկայի մեջ հաստատված է, թե Հայաստանի մեջ կամ Եվրոպայի։ Ուրեմն, եթե այդ ցանցային դրվածքը ճիշտ աշխատի, հայաստանյան իրադարձությունը միաժամանակ կլուսապանվի, կհերարցակվի այն բոլոր գայքեչներու ընկերային ցանցերուն կողմը, որոնք այս կամ այն լրատվամիջոցը հաստատած է իր էլեկտրոնային գայքին առընթեր։ Շահան, եթե գրնակ մեզի բացատրել թե Ազդակի թվայնացումի նախ գաղափարը երբ ծնավ, աշխատանքը երբ սկսավ եւ ուր հասած է, ավարտած է արդյոք։ Այո, ուրեմն անհրաժեշտությունը զգացինք, երբ որ ուսումնասիրողները նկատեցին, որ Ազդակի առաջին թիվերը, Ազդակի առաջին թիվը 5 մարտ 1927-ին էր։ Սկսած են ուրեմն փճանալ եւ ընթերնելիությունը խնդրոր առգա էր որոշ էջերու։ Ուրեմն պետք է փրկել։ Ուրեմն ամիջապես անհաբաղ պետք է ցերնարգեինք այդ բոլորի առաջին հերթին նկարահանման աշխատանքներում, բայց երբ որ նկարահանումը պիտի լար, ասինք նաև որ պետք է երթալ մինչև վերջ եւ թվայնացնել, որովհետեւ թյուր ըմբռնում կա ընդհանրապես անշուշտ մասնակիցները հասկացողները գիտեն, բայց մարդիկ կգազեն, որ եթե նկարահանվեցավ, սկյան եղավ կամ դիջիտալ կամերայով նկարվեցավ, թվայնացվեցավ, թվայնացումը այդ չէ, թվայնացումը հատուկ ծրագիրներ է պետք է անցի, մինչև որոնման համագարկով օժտվի ընդհանուր արխիվը դրությունը էլեկտրոնային։ Ուրեմն այդ բոլոր աշխատանքներուն սկսանք ցերնարգել եւ մեր թիրախը, մեր նպատակը աներ, որ ուրեմն ճիշտ 90-ամյակին մենք ամբողջացած ելանք ամբողջ արխիվի թվայնացում, այդպես ալ եղավ։ Մենք այսօր ունենք 90 տարվա արխիվ Ազդակի, որ ուրեմն թվայնացված է որոնման համագարկով օժտված
Եվ շատ ուրախ եմ հայտնելու, որ աշխատասիրողները, մամուլ ուսումնասիրողները այստեղ կան կներկայանան եւ կօգտվին մեր էլեկտրոնային արխիվեն։ Մեր էլեկտրոնային արխիվը առ այս բահը բաց չէ, այսինքն մենք համացանցի վրա չենք դեղատրած։ Գիտեք, դարիներու աշխատանք էր, բավական ծախս ենթադրող աշխատանք է եւ ամբողջ արխիվը, էլեկտրոնային արխիվը գվաճառենք, անոնք որոնք հետաքրքրված են, բայց նաև հայագիտական կենտրոններ, ուսումնասիրական կենտրոններ, համալսարանական հայագիտական բաժանմունքներ, մատենադարաններ, գրադարաններ եւ այլն, երբեմն իրենք կդիմեն, երբեմն կընտրաճեն մեր թիմումին, բայց գկնեն, արխիվը գկնեն, միամամուլի խնդիր չէ, որտեղ այսիգա սերդորեն գարոնչվի սպյուրքի ժամանակագից բաթմության որովհետև որևէ պատմապան իր ամենակարևոր աղբյուրներուն առընթեր առաջին հերթին, եթե ոչ առաջինը, պիտի նկատի ունենա դեղույն մամուլը, որ օրորին լուսաբանած է համայնքի իրադարձությունները, բայց նաև ներկայացած է ընդհանրապես սպյուրքին, հայաստանյան իրադարձություններուն, հայ-տադին, հայոց ցեղասպանության, հայ-թուրք հարաբերություններուն որոշ ժամանակ է երբ նաև Արցախյան ագամարտության բանակցային գործընթացի յուրաքանչյուր հանգրվանին ասել ուզեմ, որ հսկայական արխիվ կա հետևողականորեն լույս տեսած եւ համեմատաբար ավելի պրոֆեսիոնալ աշխատած յուրաքանչյուր մամուլի հավաքածուի մեջ, որ անպայման համոզված եմ պետք է թվայնացվի եւ թվայնացում իր ամբողջական հասկացողությամբ։ Ուրեմն 90 տարվա էլեկտրոնային արխիվը ամփոփված է 10 DVD-ներում մեջ, ֆոլդերներու բաժանված է եւ յուրաքանչյուր ֆոլդերի մեջ, եթե որևէ ուսումնասիրող, որևէ թեմայի թվականի իբրև փանալի բար հadoop բացվող դուպիկի մեջ ուրեմն բառը արձանագրե, ինքը այն դեղերը, որ ուրեմն այդ բառը գա, կամ այդ թեման գա, այդ նյութը, կամ այդ թվականը, կամ անունը, այդ բոլորը բոլ ցևով ցույց կտա, ինչ որ կհեշտացնի աշխատասիրողին կամ ուսումնասիրողին համար հետևելով այդ բոլով նշված բառերուն այդ ամբողջ նյութը բերելու եւ հador վրա աշխատելու։ Ահավասիկ սիրելի հերուստատիդողներ, ուրեմն ինչ որ շահանը գխոսեր, աստագը թվայնացած առաջին թիվեն մինչև 2017 թվականը, ուրեմն ասոնք կվաճառվին աստակ խմբակրադունը $3000, գարժևոյ մեկ թբրոց կամ կրաթարան կամ հայագիտական լսարաններ ունենալ օրինակմա եւ իրենք այսին update գնեն բոլոր անոնք որ գկնեն օրինակմա աս թվայնացած աստագեն բիդի շարունակեն ստանալ updated դարբերակները։ Հոյակապ աշխատանք է շահան գուզեմ շնորհավորել ցեզի եւ նորանոր վերելքներ հաջողություններ մաղթել։ Շնորհակալ եմ։ Կորոնաժահրի պատճառած մահերու քուժերը թաթար չունին։ Կարծեք աննպատակադրած է լավակույնները հերացնել մեր համայնքներեն։ Անցյալ շաբաթ օրվան առավոտն ալ դխուր էր։ Այդ օր 10 նոր կորոնաժահրին թեմ անթուլ բայկար մղել է ետք, գործընծուցինք Թորոնտո հայության սիրելի, ծառայասեր եւ հոգադար հայրը Սրբազան դեր Մեղրիկ եպիսկոպոս Բարիքեանը։ 2002 թվականին ստանցնելով Սուրբ Աստվածածին Հայաստանից առաքելական եկեղեցու հոգևոր հովիվի պաշտոնը, շուտով դարձավ համայնքի սիրելին։ Համբավը հասած էր իր մի առաջ։ Հայր Սուրբը զանազան պաշտոններ վարած է կաթողիկոսարանեն ու թբրևանքեն ներս, եղած է թբրևանքի հսկիչ, թբրաբեդ եւ լուսարարաբեդ մայրդաջարի, դեսուչ թրջնոց փույնի եւ խմբավար շնորհալի երջախումբին։ Վեապար հայրաբեդին դնորենությամբ անուսանած է Զվիցերիո Բոսեի աստվածափանական հիմնարկեններս, ինչպես նաեւ երաժշտական հadoop դասընթացքներու հետևած է Նյու Յորքի մեջ։ Եվ այսպես երաժշտական բարձր ուսումը ստանցնած Մեղրիկ Սրբազանը դարբեր արիտներով եւ մեծ հաջողությամբ դրսեւորեց իր սերն ու հմտությունը Հայաստանից առաքելական եկեղեցու շարագանակիրության եւ երաժշտական ոլորտներում մեջ։ Ինչպես մոռնալ ծնունդի եւ զադիգի արիտներով գազմագերբած համերգները, ինչպես մոռնալ Գոմիդաս Վարդապետի եւ Սայատնովայի նվիրված իր անտեսները։ Բացարիք հոգեվորական, ժողովրդի մարդ, ջարդասան, ցերներեց կորձունյա, ինչպես մոռնալ իր քարոզները, որոնք թեև երկար կհմայեին հավատացյալները,
Հաբա ինչպես մոռնալ անոր գազմագերված ուխտակնացությունները, ինչպես չհիշել գիրագի օրերու եկեղեցիեն ներսխուրներան բազմությունը։ Թորոնտոեն անտին ամբողջ Կանադայի տարածքին իր համբավը կդարածվեր, եւ այդպես 2014 թվականին գցերնադրվի եպիսկոպոս, ապա կընտրվի Կանադայի հայոց թեմի առաջնորդ եւ այդ պաշտոնը կվարե մինչեւ 2016 թվականը, երբ Անտիլիաս մայրավանքի հանդեպ իր գարոտը, իր միջավայրի մեջ մնալու սերը, իր հորն ու մոր եւ քրոջ մահերը զինք ուղեցին թեպի իր ծննդավայր Լիբանան, ուրան շարունակեց վարել ղեկավար պաշտոններ։ 2020-ի օգոստոսին Մեծիդանն Գիլիգիո կաթողիկոս Արամ առաջինի պաշտոնակիրով նշանակված էր Զարեհյան թբրևանքի դեսուչ։ Գիլիգիո կաթողիկոսության թունդ պաշտպանն ու չահագիրը, խոնարը, խոհեմը, մարդամոտն ու ծառայասերը, խիստ ինքնավստահը, քաչն ու համարձակը, հեղափոխականը, մինչև ըմփոստն ու անկառավարելին մեծ ու անթարնալի գորուստ է ասկիս եւ հոգեվորականության։ Գաղնի մներ, որ ուշուքին դակտակավին որքան սերունդներ պիտի թրջվեին ու թաստիարակվեին, եւ գաղնիները սեք գմերնին կանգում։ Դեպի անթենական երթդ բարի Սրբազան հայր, խունկ եւ աղոտք անթարամ հիշադակիտ։ Քրիստոսի ծնունդով մենք անգամ եւս գվերակտնենք մեր փրկիչը։ Ամեն տարի Ասված մեզի գրգնագի արիտներ գշնորե գնձայե, որբեսի մոդենանք իրեն, կկվենք, սիրենք, մեր մեջ աբրեցնենք, մեզմով գյանքի վերածենք քրիստոնեական հավատքը և մեզմով գյանքի վերագոչելեն անտին նույն ինքն գյանքը իմաստավորենք որպես քրիստոնյաներ։ Արքայության արժանանալու, անոր դիրանալու մեր փափակի մեջ, մեր արդորանքի մեջ վերակտնենք մեր միությունը Քրիստոսի մեջ։ Միություն։ Չփաժնվինք Հիսուսեն։ Անոր հետ մեր միությունը թող մեր կյանքին նշանապանը ըլլա։ Եթե չմիանանք իրեն, եթե մեկ ամբողջություն չլանք իր հետ, պիտի չգարենանք երկնքի արքայությունը ժառանգել։ Իմ փափակս եւ խնդրանքս է ձեզ մե, ծեր մանուկներու հավիտենականության համար, չարերով լեցուն այս աշխարհի խաղաղության համար, դուք կարենաք մոդենալ Հիսուսին, միանալու անոր հետ, միանալու այն փափակով, որով մենք կարենանք երկինքի արքայությունը ժառանգել եւ այս աշխարհի վրա ապրիլ հարուստ երկինքի անկին կանցերով։ We have the pleasure of having with us today the Minister for Women and Gender Equality and Rural Economic Development in Canada, Minister Maryam Monsef. Thank you for joining us, Minister Monsef. Thank you, Tamar. First, I would like to start by asking a question that's on the minds of many Canadians. What is the government's plan for the coming months regarding the vaccine? We are going to be working with the province of Quebec to ensure that every Canadian, every Quebecer who wants a vaccine receives one by September. And in addition to that, we're working very hard with all our partners to make sure that we're limiting the spread of COVID, because even as the vaccine rollout continues, those basic public health measures are going to make the difference between us getting through this to a better spring and a better summer or a more difficult time. And of course, in addition to the vaccine rollout,
we're going to do everything we can to continue to provide supports to families, to businesses, to individuals who can't work right now or who have been really hard hit by COVID so that they can continue to follow public health guidelines as we get through these difficult times. What are your goals for 2021 as Minister for Women and Gender Equality and Rural Economic Development? As minister with two portfolios, I recognize that our number one priority as a country is to get through COVID, and that is the priority of us all. But in addition to that, making sure that all Canadians are connected to high-speed internet is a key priority for me and for our government. We have put in place the single largest investment in high-speed internet. And so if there are any communities who want to work with us to make that connectivity happen, we want to work with you, and there's funding available to do that. For women, and particularly for immigrant women, for racialized folks, we recognize that you have been hit hardest by COVID. So our priority is to make sure that you are safe, particularly as rates of gender-based violence have increased during COVID, to make sure that women are working and being paid well for their valuable work, and to ensure that women are at the table so that these important decisions being made on your behalf reflect your realities. And we see that this is an important time for women too, with the inauguration of the first woman vice president of Black and South Asian descent in the States. This is an important reminder for all women that this is our time. And when women do well, families and communities do well too. COVID-19 increased gender-based violence significantly. What has your government done to address that? Gender-based violence is entirely preventable. That the rates have gone up during COVID is unacceptable. But if you're at home and you're living in a violent situation, know that you are not alone. Know that there are thousands of doors open to you across the country and in your province. We have provided support, emergency funding to over 1,500 organizations so that women and children and LGBT folks across the country experiencing violence and abuse have a place to turn to in their hardest hours. So if you're experiencing violence, you don't have to stay. There are safe places for you right now with caring individuals willing to help, and the Government of Canada will be there to support you with our provincial partners and community partners. What advice would you give people in this difficult time to get through COVID, especially for us here in Quebec, since we are faced with confinement and curfews? To my friends and neighbors in Quebec, I know this is a really difficult time for you, and we are all restless and ready for this pandemic to be over, and it is almost over. The vaccine is here and it is safe to use here in Canada, and that work is going to continue. My best advice for you is to keep following public health guidelines, washing our hands, maintaining close contact only with the people we live with, making sure that we avoid all non-essential travel. There is no need to be traveling abroad right now. It's not worth the risk. And know that the Government of Canada, as the Prime Minister says, we will be there with you every step of the way for as long as it takes. 8 out of $10 spent on the COVID response have come from the federal government, and we recognize that the best thing we can all do right now is to limit community spread so that the vaccines can start to work, so that we can put an end to this pandemic and build back better on the other side of this. To those of you who have the ability to, check in on our elders, use FaceTime, use your phone, use your email, check in on the most vulnerable, and just be a little patient for a little bit longer. We are Canadians. This is a tough winter, but we are Canadians, and we can and will get through this together. Minister Monsef, thank you very much for this opportunity. We wish you continued success in these difficult times. Thank you for having me. Հայ հեղափոխական դաշնակցության հիմնադրության 130-րդ ամյակի արցանց տոնագադարություն։ Գազագերբության Գանատայի ՀՅԴ ԳՄ-ի դեներուն։
Տեղի կունենա գիրագի փետրվար 21-ի կեսօրետ ժամը 2-ին 3-ի միջև։ Արցանց տոնագադարությունը պիտի սփռվի թիմադեդրի ARF Canada էջին վրա եւ Քեբեկի EC TV գայանի High Horizon հայդակրով։ Կարելի է նաև հետևել թիմադեդրի հետևյալ էջերեն. ANCC, ACC Cambridge, ACC Hamilton, ACC Laval, ACC Montreal, ACC St. Catharines, Armenian Community Center Vancouver, Nor High Horizon, Horizon Weekly, Armenian Garo Student Association, AYF Canada եւ ARF Junior Organization of Canada։ Հայրենիքի փրկության շարժումը այս օրերուն գշարունակե իր փողոքի պայքարը ցույցերով, պահանջելով վարչապետ Նիկոլ Փաշինյանի հրաժարականը։ Պայքարը գշարունակվի ամեն գիշեր հանրապետության հրապարակը վրաններու տակ քիշերելով, ինքնաշարժերու երթերով եւ վերջերս մարզերու այցելություններով։ Ադրբեջանը գշարունակե խախտել երագոմ հայտարարությունը։ Հայաստանը գշարունակե գրել բարդություն եւ փոքրանալ նույնիսկ պատերազմի ավարտեն յետք։ Մեկ խոսքով երկրի մեջ գդիրե գործանարար խաղաղություն։ Այսօրվա մեր հյուրն է Հույթա Հայաստանի քերակույն մարմնի անդամ Արմենուհի Կյուրեղյանը։ Բարև Արմենուհի, ինչպե՞ս եք։ Բարև ձեզ, շնորհակալություն, ինչքանով հնարավոր է այսօր լավ լինել, լավ ենք, բայց այո, շատ եթե ասենք լավ ենք, սխալ կլինի։ Այո։ Երկիրը այն վիճակում չէ, որ մենք լավ լինենք։ Այո։ Արմինե, ուրեմն սկսենք քերիներուն հարցով։ Գիտենք, որ 11 հունվարին Մոսկվայի մեջ տեղի ունեցավ երագողմանի հանդիպումը Պուտին, Ալիև եւ Փաշինյան եւ հոն ստորագրվեցավ համատեղ հայտարարությունը Լեռնային Ղարաբաղի զարգացման վերաբերյալ։ Թեև ըստ Պուտինի բանակցությունները եղան բացառիկ կարևոր եւ արդյունավետ, սակայն ըստ Փաշինյանին հարցերը դակավին կարգավորված չեն եւ քերիներուն հարցը կմնա անլուծելի։ Արմինե, ուրեմն, եթե հարց տանք, թե ասքերիներուն հարցը ինչու մինչև օրս անլուծելի մնաց, ինչ է ձեր կարծիքը այս մասին։ Սխալ էր իհարկե, գերիների հարցը դա այն հարցն է, այն մարդասիրական ի վերջո խնդիր է եւ դա այն հարցն էր, որ առանց որի լուծման չէր կարելի իրականացնել համաձայնագրի մյուս կետերը։ Եթե հիշում եք կամ եթե հետևել եք հունվարի 11-ի հանդիպումից առաջ վարչապետի մամլոխոսնակը մանեն եւ նույնիսկ իշխանության շատ ներկայացուցիչներ այսպես խոսում էին, որ գիտեք, դուք շարժում եք սկսել իշխանության վարչապետի հրաժարական եք պահանջում եւ այդ շարժումը խանգարում է, որպեսզի կառավարությունը իրականացնի գերիների վերադարձի խնդիրը եւ հիմա կգնանք Մոսկվա մեր վարչապետը եւ առաջնային անկյունակարային հարցը այդ քննարկումների սեղանին պետք է լինի գերիների վերադարձի խնդիրը եւ դա այն դեպքում, երբ արդեն հանդիպման նախորդ օրը ռուսական կողմը հայտարարել էր, որ քննարկումների սեղանին լինելու են միայն տնտեսական հարցերը եւ ոչ թե Լեռնային Ղարաբաղի, այլ Նախիջևանի տարածքով Հայաստան-Ադրբեջան տնտեսական կապերի, Հայաստան-Ադրբեջան-Թուրքիա տնտեսական կապերի զարգացման հարցը։ Եվ ցավոք սրտի 4 ժամ տևած բանակցություններից հետո մեր վարչապետը շատ գլխիկոր, այսպես ասած, իր լեզվով ասեմ, ասֆալտին փռած դեմքով դուրս եկավ եւ հայտարարեց մենք գերիների հարցը չկարողացանք լուծել։ Նրանք ոչ թե չկարողացան լուծել, այդ հարցը նույնիսկ քննարկման սեղանին փաստացի չի եղել։ Ոչ միայն գերիների հարցը չի քննարկվել այդ սեղանին քննարկումների, այլ նաեւ Լեռնային Ղարաբաղի Արցախի հանրապետության կարգավիճակի հարցը նույնպես չի քննարկվել։ Այսինքն դրանք առաջնային հարցեր չեն դիտարկվել եւ ասել, որ չի ստացվել մեղմ է։ Պարզապես մեր վարչապետին նույնիսկ հնարավորություն չեն էլ տվել, որովհետև նրա ձայնը արդեն չի կարևորվում այդ քննարկումների սեղանին։ Նա կարծես թե այնտեղ է գտնվում միայն փաստաթղթեր ստորագրելու համար։ Նա որևէ կերպ չէր կարողացել հարցը դնել քննարկման եւ առավել եւս հարցի լուծման գալ։ Գիտեք, եթե մենք գնում ենք տնտեսական հարցերի շուրջ ինչ-որ բանակցությունների եւ ինչ-որ ձեռքբերումներ փաստաթղթի ձևով ստորագրելու, նախապես պետք է նախապայմաններ դրվել,
Եթե գերիները հարցը կլուծվի, նոր կանցնենք դրան, բայց չունենք եւ դա արդյունք է այն բանի, որ մեր իշխանությունները, մեր կառավարությունը, մեր երկրի վարչապետ Նիկոլ Փաշինյանը, չգիտեմ անկարողություն ասեմ, ես արդեն հեռու եմ այն մտքից, որ դա անկարողություն է մեր իշխանությունների, կներեք, մեղա, բայց ես արդեն վաղուց համոզվել եմ, որ դա նախապես ծրագիր է եւ նրանք եկել էին, այս իշխանությունը, այս թիմը եկավ մեր երկիրը բերելու պատերազմում նման պարտության հասցնելու մեր երկրին եւ ցավոք սրտի օր նրանց ամեն մի գործողությունը արդեն ապացուցում է իմ տեսակետը, որ այո, նրանք եկել էին հանձնելու եւ 2 տարի անընդհատ այդ ծրագրի իրականացման քայլերն էր մեր երկրում կատարվում։ Մեր ժողովուրդը չէր ուզում միգուցե տեսներ, բայց պարզ տրամաբանությունը բերում էր դրան։ Խոսելով վերջին այցելություններու մասին, որ ընդդիմությունը սկսած է կատարել Գյումրի, Վանաձոր, Արցախ եւ այլն, ինչ են ձեր ակնկալությունները այս այցելությունեն, ինչ բան պիտի փոխի կգարձեք։ Գիտեք, վարչապետի հրաժարումը, գիտենք, որ ընդդիմությունը գնում է վարչապետի հրաժարականի պահանջի։ Մենք շատ լավ արդեն համոզվել ենք, որ վարչապետը հրաժարական գտա, եթե իսկապես ժողովրդի լայն մասսաների ճնշումը լինի այդ հրաժարականի պահանջով։ Երևանում այդ լայն մասսաների ճնշումը արդեն կա, բայց ցավոք սրտի մարզերում այդ լայն ճնշում չկա, ինչու, որովհետև մարզերում հանրության ինֆորմացիայի աղբյուրը ՀՄ հեռուստաընկերությունն է հիմնականում, Ազատություն հեռուստաընկերությունը, որոնք պրոիշխանական հեռուստաընկերություններ են եւ ավելի շատ այդ իշխանության մոտեցումներն են ներկայացնում հանրությանը։ Պատկերացրեք այդ հանդիպումները համոզեցին մեզ, որ այդ ուղղությունը ճիշտ է։ Միգուցե մենք մի քիչ սխալ էինք նախապես սկսում ծրագրավորել, մեզ թվում էր, որ այդ նոյեմբերի 9-ի կապիտուլյացիոն պայմանագիրը պետք է լրիվ մի անգամից հաներ ժողովրդին ոտքի, իդեմ ըստ կառավարության, իդեմ ըստ իշխանության, որը չկարողացավ առաջին հերթին կանխել պատերազմը, հասկանում եք, դիվանագիտությունը չաշխատեց ճիշտ եւ մեր կառավարությունը չկարողացավ կանխել պատերազմը։ Այո, եւ հիմա ուրեմն կփորձենք երթալ արդահերթ ընտրություններ, բայց նոր կառավարության գլխավորությամբ։ Արմինե, ի վերջո գիտենք, որ ժողովուրդն է, որ պետք է փոխի իշխանությունը, բայց նախ պետք է ժողովուրդը ոտքի կանգնի։ Ուրեմն ընդդիմության հարցազրույցներուն հաջող կլսենք, թե այո, ժողովրդի մեծ մասը ճշգոհ է, բայց դակավին դուրս չեն կար եւ մի քանի պատճառներով, հատկապես ասենք, քանի սուքի մեջ են դակավին կամ նախկինները կմերժեն եւ կամ երես ճունին դարձյալ փողոցիչնելու քանի արդեն 2.5 տարի առաջ նույն այդ ժողովուրդը իջավ եւ ամեն ջիկ ըրավ որբեսի Սերժ Սարգսյանը հրաժարի եւ դեղը կա նոր իշխանություն ժողովուրդը ինչպես կրնա ընդունել որ այդ իր ընդրած վարչապետը չարթարացներ իր պաշտոնը այսօր իբր ընդդիմություն երբեք մտածած եք ձեր ռազմավարությունը փոխելու անշուշտ մնալով միշտ սահմանադրական օրենքներուն մեջ Արմինե այսինքն երբ որ ժողովուրդը որ 2.5 տարի առաջ կարծես Հիսուսներ իջած երկնքեն բաշտելու աստիճան վարչապետին մոդեր եւ այսօր երբ որ գուքանք եւ մեր գիզագետը գնենք այդ նույն անցը որուն ժամանակին կբաշտեին ասենք Նիկոլ Փաշինյանը գրնա ասանք ցևով ժողովրդին խրճեցնել եւ չիջնել փողոց այսինքն ինչպես կլա եթե գիզագետը փոխել եւ Նիկոլ Փաշինյանի հրաժարականը կորզածել իբր միջոց որբեսի երգիրը փրկվի Այո, միգուցե նաև դուք ճիշտ եք, որ պետք է արդեն շեշտադրումը դնել երկրի, մենք դրա համար այս շարժումը կոչվում է հայրենիքի փրկության շարժում։ Այսինքն մենք այսօր կանգնել ենք հայրենիքը փրկելու խնդրի առաջ։ Մեր երկրում այնպիսի մարտահրավերներ են, մեր երկիրը, մեր հանրությունը այնպիսի մարտահրավերների առաջ է կանգնել, որ իսկապես հայրենիքի փրկության խնդիր ենք մենք լուծելու։ Մենք այսօր կորցրել ենք Արցախի տարածքի 3/4-ը, 75%-ը, մենք արդեն կորցնում ենք Հայաստանի տարածքներ։ Մենք կորցրել ենք մենք լուրջ բարենային եւ բարենային անվտանգ
վրանգության առաջ են կանգնել, հասկանում եք, խնդիրներ, որոնք միանշանակ բարձրացնում են հարց, մենք խնդիր ունենք հայրենիքը փրկելու։ Եվ այդ փրկության շարժման առաջին եւ գլխավոր պայմանը, իհարկե, Նիկոլ Փաշինյանի հրաժարականն է։ Ուզենք թե չուզենք, ուղիղ ասենք թե շրջանցելով ասենք միևնույն է առանց Նիկոլ Փաշինյանի եւ նրա կառավարության հրաժարականի այսօր մենք չենք կարող երկիրը այս իրավիճակից հանել։ Այսինքն այնպես չի, որ մենք այս շարժումը արդյունք չի տվել։ Արդյունք տվել է։ Եթե այսօր խոսում ենք շատ-շատերը բնակիչներից թեկուս մարզերում արդեն արտահայտվում են հետևյալ կերպ։ Դե այնպես չի, որ մենք վարչապետի կողմն ենք, Նիկոլի չենք ուզում են Նիկոլի հրաժարականը, բայց արդեն քննարկում են ով է գալու, ով է փոխարինելու այդ հարցը։ Այսինքն ինքը շարժումը բավականին մեծ արդյունք տվել է եւ ես հույս ունեմ, որ այս հիմա անընդհատ այդ շարժման շարունակությունը կբերի դրական արդյունքի եւ շուտ կբերի այդ արդյունքին եւ իսկապես կառավարությունը հույսով ենք։ Վերջին հարցումս պիտի լա ՀՀԳ Մինսկի մասին, ուրեմն Հայաստանի արտաքին գործոց նախարարը վերջերս Արա Այվազյան ընդունեց Հայաստանի մեջ ՀՀԳ Մինսկի խմբագի համանախագահ երկրներու ներկայացուցիչները, Ռուսիա, Ֆրանսիա եւ Ամերիկայի տեսփանները եւ օրագարկին վրա խոսած են հետպատերազմյան, ասենք, իրադրության, Արցախի ժողովրդի ինքնորոշման, ռազմակերիներուն եւ բազմամշակութային գրոնական ժառանգության ոչնչացման քայլերուն մասին։ Ըստ ցեզի ՀՀԳ Մինսկը միջոց մնե որբեսի Ղարաբաղյան հարցը ավելի արագ ցևով լուծվի։ Գիտեք, միջոց էր, բայց հիմա այս պայմանագրի ստորագրումից հետո կարծես թե այս կառավարությունը վարչապետը ամեն ինչ արեցին, որ ԵԱՀԿ-ի Մինսկի նախագահանների խումբը մի կողմ գնա, մի կողմ դրեցին այդ գործող միջոցը, շատ լավ գործիք էր, եւ նրանք Նիկոլ Փաշինյանը իր գիշերը միայնակ ստորագրությամբ առաջ տարավ Թուրքիայի շահերը, որի համար Թուրքիայի Ադրբեջանի շահերը, որոնց համար այդ ԵԱՀԿ Մինսկի համանախագահների խումբը ըստ էության խանգարող էր եւ ամեն ինչ արեցին, որ այդ համանախագահների խմբի գործունեությունը գոնե այս պահին դադարեցնեն, կասեցնեն եւ նրանց ազդեցությունը հնարավորինս թուլացնեն։ Մենք գիտենք, որ այս կառավարությունը եկավ եւ առաջին քայլը եղավ Ռուսաստանի հետ հարաբերությունները փչացնելը, Իրանի հետ հարաբերությունները փչացնելը, Չինաստանի հետ հարաբերությունները փչացնելը։ Դրանք այն երկրները, որոնց հետ մենք պետք է ռազմավարական գործընկերություն ունենայինք։ Մեր ռազմավարական եւ հարևան գործընկերներն էին, որոնք իսկապես մեզ համար կարևոր էին եւ նոր կառավարությունը թեկուզ ժամանակավոր եւ հետո նոր ընտրություններից հետո իրական կառավարությունը պետք է այնպեսին լինի, որ կարողանա նման բանակցություններ անել եւ հենց առաջին հերթին նաեւ այդ ձևաչափը Մինսկի համանախագահների խմբի ձևաչափը նորից կյանքի կոչվի։ Որտեղ նա շատ կարևոր ձևաչափ էր Արցախի հանրապետության, Արցախի կարգավիճակի հարցի քննարկման տեսանկյունից։ Իսկապես Շատ շնորհակալ ենք Արմինե, ուրեմն այս արիթին համար մենք միշտ կսպասենք լավ լուրերուն, ամեն օր կհետևենք ցեզի հայրենիքի փրկության շարժումին, բոլոր քայլերուն եւ ամենայն հաջողություն կմաղթենք։ Շնորհակալություն, մենք համոզված ենք, որ մենք միշտ միասին, դուք այդ ձեր տեղում, մենք մեր տեղում ամեն ինչ անելու ենք, որպեսզի Հայաստանը ուղղի իր մեջքը, Հայաստանը գտնի վերականգնի իր ուժերը եւ ի վերջո մենք դուրս ենք գալու այս վիճակից, հավատացած եղեք։ Միգուցե մի քիչ երկար կտևի ցավոք սրտի, զարգացումը միշտ լալաձև է, մենք հետ եկանք, ինչ որ մի բարձր։ Մենք ոտքի ենք կանգնելու, մենք ունենալու ենք մեր ուզած Հայաստանը, դրանում համոզված եղեք։ Այո, ի վերջո առաջին բարդությունը չէ, որ կգրենք։ Դարձյալ ոտքի գնալու ենք։ Անպայման, մի կասկածեք նույնիսկ։ Շատ շնորհակալ եմ, հաջողություն ձեզ։ Շնորհակալություն նաև հարցազրույցի համար։